Գլուխ 17. Գազանի վրա նստած կինը. 17-րդ գլուխը նույնքան խորհրդավոր է, որքան 13-րդը։ Բացի ծանոթ խորհրդապատկերներից, որոնց հանդիպել ենք հայտնության արդեն քննարկված հատվածում, այս գլխում գտնում ենք Լիովին առեղծվածային այլաբանություններ։ Այստեղ իսկապես Աստծո հայտնության կարիքն ունենք, որպեսզի ճշմարտապես ճանաչենք և հասկանանք, թե ինչ է թաքնված խորհրդանշական նկարագրության մեջ։ Նորից բանալի հասկացողություններն են մեզ առաջնորդում բացահայտելու խորհրդապատկերները։ Ով օրինակ կարդում է առաջին համարը, ճիշտ պատասխանը ստանում է 15-րդ համարում։ Այն, թե ինչ է խորհրդանշում կինը աստվածաշնչյան թարգմանության մեջ, արդեն շարադրվել է նախորդ գլուխներում։ Նաև 7 գլուխ և 10 եղջյուր ունեցող գազանի ինքնությունը, որի վրա նստած է կինը, բավարար չափով լուսաբանվել է Սուրբ Գրքի միջոցով։ Աստվածաշնչի վարդապետների զգալի մեծամասնությունը համամիտ է այս հարցում։ 7 բլուրների վրա նստած մեծ պորնիկը Հռոմի եկեղեցին է։ Գոյություն ունեցող բոլոր եկեղեցիներից միայն Հռոմի եկեղեցին է աշխարհիկ պետություն, գերիշխան իր սեփական տարածքում, անկախ է և դեսպաններ է փոխանակում, ինչպես սովորաբար արվում է ազգերի միջև։ Այդպիսով Վատիկան պետության տրամադրության տակ են աշխարհի կառավարությունների հետ դիվանագիտական ուղիները։ Պապը նաև պետության ղեկավար է, և իր պետական այցելությունների ժամանակ ընդունվում է զինվորական պատիվներով։ Բոլոր մյուս եկեղեցիները քիչ թե շատ կարևորություն ունեն որոշ երկրներում կամ շրջաններում, բայց կաթոլիկ եկեղեցին այս կամ այն կերպ ներկայացված է ողջ աշխարհում։ Այդպես է մեզ նկարագրում առաքյալը առաջին և երկրորդ համարներում։ Այն 7 գավաթներն ունեցող հրեշտակներից մեկը եկավ ու ինձ հետ խոսեց ասելով. «Եկ քեզ ցույց տամ այն մեծ պորնիկի դատաստանը, որ այն շատ ջրերի վրա է նստում»։ Նրա հետ խառնակվեցին երկրի թագավորները և երկրի բնակիչները նրա պորնակության գինով արբեցին։ Չկա մեկ ուրիշ կրոնական հաստատություն, որն այդպես փորձում է նվաճել թագավորների և տիրակալների բարեհաճությունը։ 1994 թվականի օգոստոսին Կահիրեում սեպտեմբեր ամսին տեղի ունենալիք աշխարհի բնակչության վերաբերյալ կոնֆերանսի արդիվ Պապը դիմեց 184 կառավարություններին և փորձեց Վատիկանի տեսակետի համար աջակցություն ստանալ հատկապես իսլամական ծայրահեղական երկրներից։ Հովանեսը տեսավ այդ հաստատությունը այնպես, ինչպես որ կա, և ինձ հոգով տարավ մի անապատ, ու տեսա մի կնոջ նստած կարմիր գազանի վրա, հայհոյության անուններով լի, որ 7 գլուխ ուներ և 10 եղջյուր։ Հայտնություն 17:3. 12-րդ գլխում մեզ ցույց տրվեց հավատարիմ կինը, որն աստվածային սերմն էր ստացել և այդ սերմով ծնունդ էր տալիս։ Նաև այս հատվածում ներկայացվում է անհավատարիմ կինը, որը օտար սերմ է ընդունել։ Չնայած նրան, որ նա կին է կոչվում, այսինքն արտաքուստ եկեղեցի է համարվում, և բերանով արտաբերում է Աստծո անունը, ողջ համակարգը սփռված է հայհոյության անուններով։ Գազանի վրա նստած կնոջ խորհրդապատկերը միայն մեկ նշանակություն կարող է ունենալ. Այն է կրոնական իշխանությունը, իշխում է աշխարհիկ իշխանության վրա։ Այս անհավատարիմ կինը իր ձեռքում է պահում աշխարհիկ իշխանության սանձերը, որին նա ղեկավարում է։ 13-րդ գլխի առաջին մասում արդեն մանրամասն քննարկել ենք այդ գազանի իշխանությունը։ Հետևյալ համարը մեզ օգնում է ավելի ճիշտ ճանաչել այդ կնոջը։ Եվ այն կինը ծիրանի ու կարմիր էր հագել և զարդարված էր ոսկով, պատվական ակներով և մարգարիտներով, և իր ձեռքին մի ոսկի բաժակ ուներ, լի գարշանքներով և իր պիղծ պորնկությամբ։ Հայտնություն 17:4. Անշուշտ նա, ով մի անգամ այցելել է Վատիկանի գանձարանը, գիտի, թե ինչի մասին է խոսքը։ Դրանից շատ առաջ Աստված Եզեկիել մարգարեին միջոցով նկարագրել է այդ համակարգը և հատկապես նրան, ով կարծում է, որ ինքը մարդուց ավելին է։ Այսպես է ասում Տեր Եհովան, որովհետև սիրտը թպարտացավ և ասացիր. «Ես Աստված եմ, Աստծո աթոռի վրա նստած ծովի միջումը, բայց դու մարդ ես և ոչ թե Աստված, թեև դու քո սիրտը Աստծո սրտի տեղն ես դրել»։ Եզեկիել 28:2-3, նաև 2-րդ Թեսաղոնիկեցիս 2-րդ գլուխ. «Քո շատ իմաստությամբ ու հանճարով քեզ համար հարստություն շինեցիր և ոսկի ու արծաթ դրիր քո գանձարաններում, քո շատ իմաստությունով քո վաճառականությամբ շատացրիր քո հարստությունը, և քո սիրտդ բարձրացավ քո հարստությունով»։ Եզեկիել 28:4-5. Ամեն լավատեղակ մարդ գիտի, որ Վատիկանի գանձարանում են գտնվում անգնահատելի հարստություններ, և որ Վատիկանը մասնակցություն է ունեցել այն բոլոր բաներում, որոնք ֆինանսապես շահավետ են՝ բանկերում, ապահովագրական ընկերություններում և ընդհանրապես տնտեսական ոլորտում։ Այնուհետև գրված է, և նրա ճակատին մի անուն էր գրված՝ «Պորնիկների ու երկրի գարշելիների մայրը»։ Հայտնություն 17:5. Այս գրությունը նույնպես բնական աչքի համար տեսանելի չի լինի։ Ինչպես որ կա Քրիստոսի մեջ Աստծո անըմբռնելի անբացատրելի խորհուրդը եկեղեցում, այնպես էլ կա հակառակը՝ Սատանայի խորհուրդը անկում ապրած եկեղեցում, որը նույնպես անըմբռնելի և անբացատրելի է։ Սատանան ինքը Աստծո կողմից ստեղծված արարած է, որն անկման մեջ է, բայց չի ժխտում Աստծուն։ Նույն վիճակում է նաև անկում ապրած եկեղեցին։ Այս հաստատության հոգևոր վիճակը հայտնի էր Երեմիա մարգարեին։ Արդեն այն ժամանակ նա գրել է,
Ոսկե բաժակ էր Բաբելոնը տիրոջ ձեռքին, որ արբեցնում էր բոլոր երկիրը։ Նրա գինուց խմեցին ազգերը, սրա համար հիմարացան ազգերը։ Երեմիա 51:7 Ողջ մարդկությունը, չնայած իր լայնածավալ գիտելիքներին, հոգևորապես հարբած է։ Նա այլևս չի կարող ունենալ հստակ և ստապ հոգևոր դատողություն։ Բոլոր սուտ ուսմունքները նրանց հոգևոր հասկացողությունը դարձրել են այնպիսին, կարծես չափազանց շատ գինի խմած լինեն։ Դրա համար աստվածաշնչյան կողմնորոշումը կարող են պահել միայն նրանք, ովքեր դուրս են գալիս այդ համակարգից։ Երեմիան շարունակում է ասելով. «Հանկարծ վայր ընկավ Բաբելոնը և կոտրվեց. Ողպացեք նրա վրա, պալասան արեք նրա վերքի համար, գուցե բժշկվի»։ Բաբելոնին դարմանեցինք, բայց չբժշկվեց. «Թողեք նրան, և յուրաքանչյուրս իր երկիրը գնանք», որովհետև նրա դատաստանը երկնքին հասավ և բարձրացավ մինչև ամպերը։ Երեմիա 51:8-9 Ոչ մի ռեֆորմատոր չկարողացավ բժշկել այդ մեծ Բաբելոնին։ Բոլորը ստիպված եղան թողնել այդ անուղղելի գործերը և հիմնեցին իրենց սեփական եկեղեցիները։ Հիմա էլ հնարավոր չէ այդ անել։ Չնայած այդ փոփոխությունների գործընթացին, այդ հաստատությունը մնում է այնպես, ինչպես կար։ Թվացյալ ուղումները, նաև զիջումներ նարվում են բողոքականներին հանդարտեցնելու համար, ժխտական մտքերը բացառելու համար, որպեսզի ոչ ոք նախազգուշական ձայն չբարձրացնի նրա դեմ։ Այդ նպատակով է, որ Վատիկանի երկրորդ տիեզերաժողովից ի վեր Հռոմի եկեղեցին շատ բառեր է օգտագործում բողոքական բառապաշարից, բայց իրականում ոչինչ չի փոխվել։ Այդ մեծ հաստատությունը մայր եկեղեցին է, և նրանից դուրս եկած բոլոր եկեղեցիները նրա դուստրերն են, որոնք այժմ վերադառնում են իրենց մոր գիրկը։ Նրանք մասամբ ունեն նույն վարդապետությունները, կամ իրար նման վարդապետություններ, իսկ այն, ինչ իրենց բաժանում են, նրանք հաղթահարում են, քայլ առ քայլ։ Այս ամենի մեջ ճակատագրական այն է, որ բողոքական և անկախ եկեղեցիները իրենց ուսմունքը չեն համեմատում Աստվածաշնչի հետ, որպեսզի դրան հարմարվեն, այլ միայն ջանում են հարմարվել միմյանց։ Իսկ միլիոնավոր նահատակների արյան մասին ասվում է. «Ես տեսա այն կնոջը սրբերի արյունով ու Հիսուսի վկաների արյունով հարբած, երբ նրան տեսա, մեծ զարմանքով զարմացա»։ Այդնություն 17:6 Սուրբ գրքի այս խոսքերը, որոնք վերաբերվում են հատկապես պետական եկեղեցու բացարձակ իշխանության 1000 տարիներին, հաստատվել է պատմագրությամբ։ 7-8 համարները նկարագրում են աշխարհիկ և կրոնական իշխանությունները վերջին ժամանակներում, ինչպես նաև թագավորներին և տիրակալներին, նաև գազանին, որը գալիս է ոչ ծովից։ Այդնություն 13:1-10 Ոչ երկրից, այդնություն 13:11-18 Այլ անդունդից, որովհետև այնտեղից բարձրանալու է և այնուհետև գնալու է կորստյան։ Գազանը, որին տեսար, որ կար ու այժմ չկա, անդունդից է դուրս գալու, և դեպի կորուստ է գնալու, և կզարմանան երկրի վրա բնակվողները, որոնց անուններն աշխարհի սկզբից ի վեր գրված չեն կյանքի գրքումը, երբ տեսնեն այդ գազանին, որ կար և այժմ չկա, սակայն կհայտնվի։ Այդնություն 17:8 9-րդ համարում մեզ ասվում է. «Այստեղ իմաստուն միտք է պետք ունենալ. այդ 7 գլուխները 7 սարերն են, որոնց վրա կինը նստած է, և 7 թագավորներն են. 7 բլուրների վրա գտնվող քաղաքը, որը նաև համարվում է հավիտենական քաղաք, ճանաչված է աշխարհով մեկ, նույնիսկ այդ վայրի աշխարհագրական դիրքը որոշված է. Բացի այդ 7 գլուխները ցույց են տալիս արդեն տեղի ունեցած զարգացումները, ինչպես նաև 7 առաջատար արևմտյան արդյունաբերական պետությունները». Միայն 8-րդն է խորհրդավոր, որովհետև իրականում նա պատկանում է 7-ին, և այստեղ նա կոչվում է գազան, որովհետև խոսում է աշխարհիկ իշխանության մասին։ Եվ այն գազանը, որ կար ու այժմ չկա, նա էլ 8-րդն է, և այն 7-ից է, ու կորստյան է գնալու։ Այդնություն 17:11 Այս հատվածը միաժամանակ խորհրդավոր է և պարզ։ Խոսքը ամենափոքր և ամենակարևոր պետության մասին է, Միացյալ Եվրոպային պատկանող մեկ ուրիշ պետության մեջ։ Ամենայն դեպս, վերջին ժամանակների վերջում բոլոր տիրակալները միաժամանակ և միևնույն ժամին իրենց իշխանությունը կդնեն այդ միակ տիրակալի տրամադրության տակ։ Եվ այն 10 եղջյուրը, որ տեսար, 10 թագավորներն են, որոնք դեռ թագավորության չեն անցել, այլ այն գազանի հետ թագավորի պես մեկ ժամ իշխանություն են ստանալու։ Սրանք մեկ կամք ունեն, և իրենց զորությունը և իշխանությունը գազանին կտան։ Այդնություն 17:12-13 Ինչպես 7 գլուխները ցույց են տալիս արևմտյան երկրների առաջատար դերը, այնպես էլ 10 եղջյուրները ցույց են տալիս արևելյան Եվրոպայի երկրները։ Սրանք գառան հետ կպատերազմեն, և գառը կհաղթի նրանց, որովհետև տերերի տեր է ու թագավորների թագավոր, և նրանք, ովքեր իր հետ են կանչված, ընտրված ու հավատարիմ են։ Այդնություն 17:14 Վերջին մեծ ճակատամարտի հետ կապված արևելյան Եվրոպայի երկրները, հատկապես Ռուսաստանը, կտեսնեն, որ խաբված են այդ համաշխարհային կրոնական իշխանության կողմից, և կբարկանան Հռոմի եկեղեցու դեմ։ Եվ 10 եղջյուրները, որ տեսար գազանի վրա, նրանք կատեն Պորնիկին, նրան ամայու մերկ կդարձնեն, նրա մսերը կուտեն ու կրակով կայրեն նրան, որովհետև Աստված նրանց սրտերի մեջ դրեց, որ իր կամքը կկատարեն, միակամ լինեն և իրենց թագավորությունը գազանին տան, մինչև որ Աստծո խորհուրդները կատարվեն։ Այդնություն 17:16-17
Համագործակցությունը կշարունակվի այնքան երկար, որքան անհրաժեշտ է, որպեսզի Աստծո խոսքը կատարվի։ Կոմունիզմը լիովին չի վերանա Ռուսաստանից։ Արևելյան Եվրոպայի պետությունները միությանը կմասնակցեն միայն այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ է աստվածաշնչյան մարգարեության իրագործման համար։ Նրանք են սահմանված ոչնչացնելու այսպես կոչված հավիտենական քաղաքը։ Այդ համաշխարհային կրոնական հաստատության վերաբերյալ ևս մեկ անգամ 17-րդ գլխի վերջին համարը հաստատում է. ԵՒս մեկ անգամ. Եվ կինը, որին տեսար, այն մեծ քաղաքն է, որ թակավորում է երկրի թակավորների վրա։ Իրականում աշխարհում 7 բլուրների վրա կառուցված միայն մեկ քաղաք կա, որը քաղաքական և կրոնական իշխանություն է գործադրում աշխարհի բոլոր կրոնական և քաղաքական ղեկավարների վրա։